ենք աշխատել Meridian Expo կենտրոնից, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, հիշեցնեմ, որ Digitech-ն է շարունակվում, այսօր առաջին օրն է, հոկտեմբերի 10-ը, ամսի 11-ին եւ 12-ին եւս շարունակվելու է միջոցառումը, կարող եք գալ, հետևել զարգացումներին, իսկ այս բանին մեր տաղավարում հյուրընկալել եմ Աշոտ Ավանեսյանին, Մունք տեխնոդպրոցի հիմնադիր տնօրենն է։ Աշոտ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ, դուք ինչպես հիշեցրիք ինձ, ամեն տարի ներկայացված եք եղել Digitech-ում, ինչ փոփոխություններ եք բերել ամեն տարի եւ այս անգամ ինչ փոփոխությամբ եք ներկայանում։ Մունքի հիմնադրման եւ զարգացման ամբողջ պատմությունը կարելի է տեսնել ամեն տարի մի Digitech գալու մեր նորություններով։ Այս տարի մենք 23 թվականի տեղանությունից հետո վերսկսեցինք Հայաստանում մեր գործունեությունը, մինչ այդ Արցախում էինք գործում։ Եվ այս տարի առաջին անգամ ՀՀ-ում հասել ենք մասնագիտական փուլին եւ հիմա Լոռու մարզում 70-ից ավել երիտասարդներ համապարփակ տեխնոլոգիական կրթություն են ստանում Մունքում եւ եկել ենք գործընկերներ գտնելու, եկել ենք տեխնոլոգիական ոլորտի այն ընկերություններին գտնելու, ովքեր կցանկանան եւ պատրաստ կլինեն գնալ մարզեր։ Մենք մերցնում ենք մեր վրա այդ բեռը, մասնագետ պատրաստելու, տեղում ենթակառուցվածք ապահովելու, կառավարումը իրականացնելու եւ ակնկալում ենք, որ տեխնոլոգիական համայնքը մեծ սիրով կգա մարզեր, մարզերում ունենալով մասնաճյուղեր, փոքր թիմեր, տեղի թիմերին արտապատվիրում անելով եւ այս ամենը կփոխի առհասարակ մեր մարզերի կյանքը եւ երիտասարդների պատկերացումը մարզերում իրենց ապագայի մասին։ Ինչու է ընտրվել Լոռին գործունեությունը շարունակելու։ Ուրեմն դե հիմա նախ Սյունիքում ենք արդեն, ոչ միայն Լոռիում։ Իսկ Լոռի ընտրվեց մեկ պարզ պատճառով, երբ որ մենք փրկում էինք մունքը, նյութապես մունքում եղած ամեն ինչ հնարավոր էր։ Առաջի հերթին փորձեցինք գտնել տեղ, որտեղ կարող ենք գնալ ամբողջ թիմով, որտեղ մեզ կհյուրընկալեն բոլորիս մեկ վայրում, եւ դա եղավ Տաշիր քաղաքը։ Մեր գործընկերները, ովքեր այստեղ էին, ՀՀ-ում էին, իրենք այդ տարբերակների մեջ լավագույնը Տաշիր քաղաքը ընտրեցին, որտեղ ծրագիրը իրականացվում եւ բավականին կոմպակտ կարողացանք հաստատվել այնտեղ, ոնց որ ամենակարևորը մարդկանց մի տեղում պահելն էր եւ այդտեղից էլ սկսվեց։ Հետո մի ամիս հետո Վանաձոր, կես տարի հետո Սյունիքում արդեն։ Թիմը մեծ է։ Հիմնական թիմը 20 հոգի։ Իսկ միացած մարդիկ ամբողջովին, եթե ասենք համայնքը ինչ թիվ է կազմում, կարող եք մոտավոր թիվ։ Մենք հստակ դասակարգում ենք անում այդ համայնքի, մենք ունենք 1000-ից ավել աջակիցներ, խոսքը նվիրատուների մասին է, ընկերություններ եւ մարդիկ, ունենք մեծ ծնողական համայնք 500 հոգի մոտավորապես, ովքեր անկախ նրանից իրենց երեխան հիմա սովորում է Մունքում, թե ավարտել է, թե ընդհատվել է, բոլորը համայնքի անդամ են, ակտիվ են եւ հետեւում են, աջակցում են, եւ իհարկե մեր համայնքները, որտեղ գործում ենք, բայց դա արդեն առանձին պատմություն է, այնտեղի ակտիվությունը եւ ներգրավվածությունը երիտասարդների անկախ նրանից մեր շահառու են թե չէ։ Երիտասարդները միանալով Մունք տեխնոդպրոցին, ինչ գիտելիքներ են ստանում, փորձենք ավելի մանրամասն հասկանալ, ուղղություն առ ուղղություն, թե որ տարիքային խմբերը կարող են միանալ եւ արդեն ինչ ուղղություններով գիտելիքներ ձեռք բերել։ Ուրեմն մեզ կարող են միանալ սկսած 12 տարեկանից, ինչ են ստանում Մունքում երիտասարդները, կրթությունը մեր համար շատ կոնցեպտուալ երևույթ է, դու չես կարող ծրագրավորող կրթելով կոդ է գրում եւ համարել, որ լավ արդյունք է տվել։
հատկապես եթե փոքր տարիքից ես կրթում իրեն։ Մեր մոտ իրենք առաջի հերթին ստանում են սեփական ուժերի հանդեպ հավատ, իրենց համայնքում ապրելու ցանկություն եւ տեսնում են այդ հնարավորությունը, դրան զուգահեռ քայլում է մասնագիտական կրթությունը, տաղանդի բացահայտումը իրենց։ Եվ արդյունքում մենք ունենում ենք երիտասարդ, ով լավ գիտելիքներ ունի, լավ կապեր ունի, որը մեր մոտ է ստանում, ավելի լայն աշխարհը շատ լավ է պատկերացնում, եւ ունի ցանկություն եւ սեր իր համայնքի հանդեպ այդտեղ ապրելու եւ իր ամբողջ պոտենցիալը իր համայնքում կիրառելու համար։ Շատ կարևոր է մարզերում լինելը, մնալը։ Մենք գիտենք, որ այսօր դա խնդիր է, քանի որ ուսանողությունը գալով Երևան հիմնականում ետ վերադարձի այդ բոլոր կամուրջները այրվում են։ Ոնց եք կարողանում, եթե անգամ գալիս են Երևան, այդ հետ ճանապարհի կամուրջները ամուր պահել ու այնպես անել, որ երիտասարդները մոտիվացվեն հետ վերադարձի ճանապարհը ընտրելով։ Առաջին շատ քիչ են գալիս Երևան, երբ որ մեր շահառուն են դառնում։ Հատկապես եթե ավելի փոքր տարիքից են սկսել, իրենք մինչև դպրոցը ավարտելը արդեն կայացած մասնագետներ են լինում։ Երկրորդը, այս հարցի պատասխանը մեկ այլ հարցի պատասխանի մեջ է, իսկ ինչու են գնում։ Եթե թվարկենք այդ ցանկը, պատճառները իրար կապենք ամբողջը, կարելի է բնութագրել մեկ բառով՝ հնարավորությունների հետևից։ Իրենք փորձում են պատկերացնել իրենց ապագան, ինչ որ մի բանի հասնել, եւ երիտասարդը այդ ամբողջի մասին մտածելով չի տեսնում հնարավորությունները։ Ինչ ենք անում մենք։ Մենք ստեղծում ենք մարզում հնարավորություններ, որոնց շնորհիվ երիտասարդների ընկալումը կփոխվի իրենց համայնքում ապրելու մասին։ Երբ որ երիտասարդը հասկանում է, որ ինքը այստեղ կրթություն է ստանում, որը միգուցե եւ Երևանում ստանա, բայց շատ մեծ գին վճարելով, միանշանակ տեղում ավելի նախընտրելի է։ Երբ որ հասկանում են, մտածում են աշխատանքի, կարիերայի մասին եւ հասկանում են, որ ոչ պակաս այդ հնարավորությունները իր համայնքում կունենա, ամբողջ պատկերացումները եւ պլանները փոխվում են իրենց։ Եվ նույն ուսանողը, եթե նույնիսկ եկել Երևանում ավարտել է, որոշ փորձառություններ է ստեղ ունի, ինչին հետ չի գնա։ Եվ երբ որ հետ է գնում, սա ցավալի, շատ մեծ ցավալի փաստ է, մինչև գնալը հասկանում է, որ մեծ հավանականություն կա, որ ինքը իր պոտենցիալը կմսխի իր համայնքում։ Չի ունենա ինտերպրետացվելու տեղ։ Եվ ինչն է հետ բերում մեր դեպքում։ Մենք այդ հնարավորությունն ենք ցույց տալիս։ Կա աշխատելու հնարավորություն, կա հետաքրքիր միջավայր, հետաքրքիր մարդիկ, լավ մասնագետներ, միտեղ որտեղ անընդհատ գալիս են եւ Երևանից եւ ոչ միայն Երևանից իրենց փորձով կիսվելու։ Եվ դա տանում է իրենց համանք։ Այ լավ մասնագետներ ասեցիք, մասնագետների իմաստով նաեւ զրուցենք։ Շատ շատերը նաև բողոքում են, որ լավ մասնագետներ միշտ չի, որ հնարավոր է գտնել, ինչպես հատկապես մարզերում այդ խնդիրը կարծես թե կա, որովհետև ինչպես երիտասարդների դեպքում, այնպես էլ մեծահասակների դեպքում այդ չգիտեմ, վայելքների կյանքով ապրել է եւ դա հիմնականում Երևանում է լինում, չեն ուզում կտրվել եւ գնալ մարզեր ու գյուղեր թեկուզ։ Այ կասեք, թե դուք այդ աշխատանքը ոնց եք իրականացնում եւ քանի մասնագետ ունեք այս պահին ձեզ այդ աշխատանքում։ Խոսեցիք թիմի մասին, իմ նշած թիմը դա հիմնական թիմն է։ Մեծ մասը տեխնոառաքյալները, այդ բառն ինքնին ասում է, մենք ընտրում, ներգրավում եւ պատրաստում ենք երիտասարդ մեծ энտուզիազմով մարդկանց, ովքեր կատարում են առաջնորդի եւ մանկավարժի դեր։ Իրենք առաջին 1.5 տարին են ավելի ինտենսիվ աշխատում մեր ուսանողների հետ։ Եվ այդ մասնագետների թիմի մեծ մասը հենց մենք ենք պատրաստում, հա։ Երբ որ գալիս է մասնագիտական կրթության փուլը,
ոչ թե դժվար է գտնում, ես ձեզ հավաստիացնում եմ, չեն գտնվում, հատկապես երբ որ պահանջները մի քիչ բարձր է դրված։ Մեր մոտ օրինակ հստակ սանդղակ կա յուրաքանչյուր մասնագիտություն ինչ մակարդակի, ինչ փորձով մարդ կարող է դա, նույնիսկ ինչ ընկերություններում աշխատած եւ աշխատող մարդ կարող է դասավանդել, եւ չկան մարզերում այդպիսի մարդիկ։ Եվ ինչ ենք մենք անում, մենք հիբրիդային մոդել ենք մտածել, որը շատ էֆեկտիվ գործում է, որ ուսանողները միշտ մեր մոտ օֆլայն տեղում դասի են, տեխնոառաքյալներից մեկը իրենց հետ է որպես տեղում աշխատող մասնագետ, դասավանդում են մասնագիտացում փուլում բացառապես ընկերություններից հրավիրված մարդիկ։ Իրենք մի մասը հեռավար լսարանի հետ են աշխատում եւ ընթացքում ունենում են այցեր մի քանի օրանոց, որտեղ ինտենսիվ ամբողջ օրյա սեսիաներ են իրականացնում։ Փաստացի մենք մարզում մասնագիտական կրթություն տվողների հարցը լուծում ենք Երևանից, հիմնականում Երևանից մարզեր տանելով։ Շատ լավ, դուք զրույցի ընթացքում նշեցիք համապարփակ տեխնիկական կրթության մասին, այ կուզեմ բացենք այդ հապաղում ասենք արտահայտությունը, հասկանալու համար թե դա ինչ է ենթադրում ու նաև մասնագիտությունների իմաստը, քանի մասնագիտություն է ձեզ մոտ դասավանդում։ Մինչև մասնագիտությունը կասեմ, որ 3 ուղղություն ունենք՝ ծրագրավորում, դիզայն եւ ճարտարագիտություն։ Ժամանակակից հիմնականում տեխնոլոգիական ոլորտն է, որովհետև ամենակարճ եւ արագ ճանապարհն է տեղում մասնագետ պատրաստելու եւ աշխատաշուկա ձևավորելու։ Եթե գամ հարցի սկզբին, ինչ է նշանակում համապարփակ։ Առաջինը մենք ամբողջական շղթա ենք ապահովում 0-ից մինչև շուկայում աշխատող մասնագետ։ Եվ ինչպես ենք ապահովում, մի քանի փուլ է։ Առաջին բացահայտման փուլի առհասարակ այդ ճանապարհը անցնելու համար նախ պետք է երիտասարդը բացահայտի իրեն, իր տաղանդը բացահայտի, հասկանա ինքը ինչ է ուզում։ Եվ դա հասկանալու համար պետք է ճանաչի ընդհանրապես ինչ կա, ինչ հնարավորություններ կան, ով կարող եմ ես լինել եւ ով եմ ուզում դառնալ։ Այս փուլը հաղթահարելուց հետո նեղ մասնագիտական կրթություն են ստանում, այս պահին 10-ից ավել մասնագիտություն ունենք, 11 կարծեմ, այդ կասկածելով ասեցի, որովհետև թարմացվում է ամբողջ տարի, ստատիկ են ուղղությունները, եւ մասնագիտական կրթությունը ստալուց հետո եւս 1 տարի ինկուբացիոն շրջանն է կիրառենք փուլում, որտեղ իրենք պետք է բավարար փորձ ձեռք բերեն եւ մեր շնորհիվ, մեր գործընկերների աջակցությամբ տեղում ապահովված լինեն իրենց առաջին աշխատանքով։ Եվ համապարփակությունը սրա մեջ է կայանում։ Մունքի ցիկլը Y Եվ ամենակարևորը սա փակ շղթա է։ Երբ որ մենք փակում ենք ցիկլը յուրաքանչյուր համայնքում, իսկ դա լինում է 5 տարի հետո, մեկնարկից հետո 5-րդ տարում։ Երբ որ ցիկլը փակում ենք, սկսում է ինքը որպես առանձին էկոհամակարգ ինքն իրեն սնել։ Ֆինանսով, մասնագետով, միջավայրը անընդհատ եռում փոփոխվում է։ Հա։ Ես շնորհակալ եմ ձեզ զրույցի համար, հուսամ, որ ձեր ընթացքը հաջողությամբ կլինի միայն եւ ձեր թիմը, ձեր համայնքը միայն կմեծանա նոր ու նոր հաղթանակներ գրանցելով, իսկ մեզ հետևողներին, ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին ուզում եմ հիշեցնել, որ գործարարիքի տաղավար Մաշոտ Ավանեսյանն էր, Մունք տեխնոդպրոցի հիմնադիր տնօրենը, մենք շարունակում ենք աշխատել Meridian Expo կենտրոնից, Digitech-ն է շարունակում, հետևեք մեզ։